Ես Քրիստինա Սահակյան, ծնվել եմ Մոսկվայում, 6 տարեկանից ես երգում եմ, հետո եկել եմ Մոլդովա ու ավարտել եմ այնտեղ երաժշտական դպրոց, գիտար ու դաշնամուր։ Հետո գնացել եմ, երգել եմ անսամբլում, թատր պեսնի «Ավացիա»։ Շատ կոնկուրսներին եմ մասնակցել ու զբաղացել եմ լավ տեղեր։ Մինչև հիմա ես երգում եմ ու շատ եմ սիրում համ նվագել, համ երգել։ Որ փոքր էի, իմ պապան ինձ նվագում էր գիտարով, ես էլ իր հետ երգում էի։ Հիմա էլ շատ եմ սիրում գիտար նվագել ու դաշնամուր, համ երգել։ Երբ որ եկել եմ Մոլդովա, Մոլդովայից Երևան, իմացել եմ, որ կոնկուրս է սկսվել Հայաստանի ձյան ու շատ էի ուզել մասնակցել։ Քրիստինա Սահակյանին խնդրում եմ, որպեսզի ներկայացնի այս գերդաստանին։ Իմ հետ եկել են շատ մոտ բարեկամները, մաման, քույրիկս, հորեղբայրը, իրակինը ու աղբերները։ Ու եղբայրները։ Ես մի բան եմ հասկանում, Քրիստինա, որ դուք այսօրվա դրությամբ արդեն կարող եք մենահամերգ տալ, որովհետև հանդիսատեսի խնդիր չունեք։ 12 տարի Քրիստինան երգում է բեմում։ 12 տարի Քրիստինան երգում է բեմում ու մայրական այս ջերմությամբ եւ բոլորի ջերմությամբ խնդրում եմ Քրիստինային ճանապարհենք բեմահարթակ։ Շատ եմ ուզում հաղթել։ Մասնակիցներին ուզում եմ հաջողություն ուղղել։ Ողջունում եմ ձեզ, ձեր անունը ասեք։ Քրիստինա։ Քանի տարեկան եք։ 18։ Ահա։ Քրիստինա ջան, ի՞նչ ստեղծագործություն եք նվագում։ Մենք ուզում ենք հասկանանք ինչ եք երգում ու ինչ լեզվով։ Բիրդիս քինի լավ։ Բիրդիս քինի լավ։ Հիմա չեմ հասկանում։ Շատ երաժշտական էիր, մաքուր էիր երգում, բայց ցավոք սրտի իմ համար ինչ-որ փոքրիկ կա, մոշտնստով ձայնդ Հայաստանի ձայնի համար կներեք։ Ես կուզենամ նույնն ասել քեզ, որ դու շատ քնքուշ ես։
Քո ելույթը շատ լավն էր, իմ մոտ անգամ տպավորություն էր, որ ինչ-որ ֆիլմի սաունդթրեքա եւ չգիտեմ ինչի տենց ինչ-որ շոտլանդական, իռլանդական տենց ելևէջներով դու տենց գեղեցիկ երգում էիր, շատ գեղեցիկ էր, նամանավանդ որ դու նաեւ երաժիշտ ես եւ նվագում ես, դա շատ ողջունելի է, մենք երկար սպասում ենք այդպիսի մարդու, որ եւ լինի երաժիշտ եւ երգիչ, ես Սոնան էլ նույնը ասաց, հասկացանք որ հələ որ մեր թիմից չես, բայց որպես երաժիշտ շատ լավն ես, համբուրում եմ քեզ, գրկում եմ եւ ուզում եմ որ չտխրես։ Մերսի։ Ստեղծագործում ես։ Ստեղծագործում ես, Քրիստինա։ Այո, նվագում եմ դաշնամուր, գիտարով եմ նվագում։ Ահա, ռուսերեն հա երևի խոսեմ, որ հասկանում չէ։ Հայերեն չեք հասկանում։ Հասկանում եմ։ Հասկանում եք։ Հա, ասի ջան, я хочу дать совет. По-русски да сказать. Просто совет, чтобы ты такой грустный не ушла, а вот хороший совет. Пой языком своей души. То, что ближе, на русском пой, не знаю, на армянском. Оставь этот английский, он не твой. Ладно? Все, целую. Пока. Դու հրաշալի ելույթ ունեցար ու այն տաղանդը, որը որ դու ունես, դա երբեք քեզնից չի վերցվել, ամենակարևորը դա է։ Գրկեք, հիմա իրա շատ դժվար է, շատ դժվար է, հիմա իրա կողքին է պետք լինել։ Ոչինչ, գրկեք, ոչինչ, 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 ոչինչ